Çıkar mı bende? Kanihan? Hazır. Erkus. Yaz da yok. Bizim riskin dostlarını ile kovarmam sana vacarım. Yes, gönem hazır. Riskin Adidas, Tasov kadar pes vacarım yoktuna sür. Maksimum 3000 hat, armum 3000. Riskayın Adidas, ne şov arnum eyink, kısanov karantzahin, 3000 et arnum eyink. Okey. Ինչ կան փողնես։ Տվյալ հնարավորություն։ 10000 ունես, առար ունես։ Ես ես քարտը չեմ վաճառում։ Էսի աճուր դա էս, ինչ ես կարա։ Ինչ կան կարաչարվում։ 1000։ Ու դու 2000։ Եկեք ես վարկ վերցնեմ, 16000։ Ահա։ Okay. Ինչքան առաջարկեցի։ 2000։ 2500։ 3500։ 10։ 4500։ 5000։ 5500։ 6500։ 8000։ 8500։ 8500։ 10000։ 12։ Դու գին մի բարձացրա, որ բադբանան գնի, քեզ չեմ հանի։ Լավ։ Okay։ Ինչքան ասացիր։ 12։ 12, 13։ Ինչքան կմանաս 16։ 16։ 13։ 13.5։ 14։ 14.5։ 14։ Քեզ։ Շնորհակալ։ Շնորհակալ։ Ոքեմ վերցնեմ։ Ոքեմ վերցնեմ։ Կարո՞ղ ասել։ Այո, այո, այո։ 15-ով, չէ՞, 13, 14, 12, 14, 14, 14, 1, 2, 3, աշխատով արձ, 4, այն չունեմ, աշխատով, բիզի եմ, աճարիչում, այսի աճարիցի 20,000, դե, քոնը ռիսկային էր, հան, ու 12 դոլար ա, ժողովուրդ գինեմ, մի վար գին, այսի առակ աճարեմ, 20,000 եղավ 34,200, եվս 12-ով, քանի ատ առնեմ, մի վար գին, 1000 գիկա, 1000, 12,000, okay, ես 2,000 ատել առնում եմ, 80-90-ն լինում է 10,200, չէ, ես, առորկրը, չէ, Okay, the guru sits that's him, he soon has $1,000, the best startup is hammer. He's a lekker, that's me, it's gorgeous. Վեց, մեկ, երկ, երկ, չորս, հինգ, վեց գները կան, որ կցեցի։ Ռիսկային պեպսի, մի դոլարով 3000 հատ առնում եմ։ Մեկ, ռիսկ
Ֆրեսկային Pepsi-ը 4-ով առնում եմ 35 հետո կարող ենք 3000-ը դառնում եմ։ Համ հոզանա ջան։ Ես փոցում եմ։ Ահա։ Ֆրեսկային ոտքան Adidas 2-ով առնում եմ 3000-ը։ Բոլորն կցում եմ ժողովրդս։ 3 աշխատավարձ, չեմ ստանում։ Չեմ ստանում ժողովուրդ աշխատավարձ, բայց գերի մեջ չեմ։ Pepsi-ն ռիսկային։ Կներես։ Չես։ 3000 գնում եմ։ Pepsi, այո։ Լոգոյով։ Այո, մեծով։ Ուրեմն ինչքան է գինը։ 10։ Այո։ Ոքե, դես մի անգամից արդեն վաճառում եմ, ուրեմն սա։ Pepsi maksimumը 10000 հատ։ Ինքնակարծիքով 10000 հատ էլ առնում եմ։ Просто շատ ռիսկային է կոպոկացնել։ Ահա։ Նայ։ Երեք հոգի կարդ ենք ես ընդ։ Մեկը դու ես իհարկե, բայց ռիսկային։ Մեկ երեք հոգի կա որ։ Երեքից մեկը ինքն է։ Լավ, հուսանք չէի եկեք ես անգամ ռիսկան։ Կորցավ։ Արար։ Իսկ անխավճարար թե՞ ես։ Հա, կորցավ եթե առնես։ Գնացինք։ 1 2 3 4 5 Ես չեմ ուզում ցավս։ Ես ոչինչ չեմ ուզում։ Աչակ, այսինքն ուղղակի գումարը, ուղղակի գումարը քանի։ Հա, գումարը։ Համար հազար քանի։ 7 հազար ստերից 1.97 հազար։ Հա, ինչ ինեն։ Հազար 7։ Հա, կարող չէ վերա։ Հա, շո։ Իսկ ոչ։ Price gain 7 դոլարով 3000 հատ։ Հա, ես 20-ով աշխատեցի ստացի մոգոցի։ Ես էսի առնում եմ։ 2000-ը։ Ես ընդերական խորհուրդ չեք անց, ասում եմ ինքս մի մի արա, մի արա։ Ինչ արա։ Ես ռիսկային դիզի։ 4-ով 2000-ը։ Ես առնում եմ, բան 10000 հատ եք ես առնում 40000, ես հիմնական դիզի 10000-ը առնում եմ դիզի 4 դոլարով։ Ռիսկային է։ Չէ, չէ, ռիսկային չի, չէ։ Չէ, եթե ինձ հետո բիզի ես անեմ, որ ես պրոդ բիզի տան եյալ։ Չէ, չէ, բանա։ Հա, ռիսկային։ Օկեյ, բայց քարտը փակի, քցի ենք, այդ որը բացած։ Հա։ 4 ուրեմն ես։ Կյանքի իրա։ Քաշմաս արած է։ Սաղում եք անցնակ։ Դուք երբ շրջան չեք մասնակցել, ռոզանը ջան։ Քնել։ 4 մեկ, երկու, երեք, չորս, ես երեխա ունեմ։ Ապրեք, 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 ձեզ տարոսելն եմ։ Adidas ընկերության բաժնետոմսեր, 2 դոլարով վաճարկ 350, մաքսիմում 5000 հատ, չէ։ Այք։ Մինչև 10000 հատ կարաս առնես, կորպուչեն տարբերակով։ Եվ։ Մի վարկյան նայան ասեմ։ Բրնելու եմ միանշանք։ Չես կարասես։ Միհան քանի ունի։ Այն ընկերական խոսքը։ Լավ, 5000-ը տարում եմ առանց կորպուսից։ Շատ շատ լավ։ 4 Ինչքան է դինե 2 դոլար։ 4 Ինչքան գումար ունեցար։ 145600։ Adidas բաժնետոմս ունեցողների բոլորը կրկնա պատկում են։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Կրկնա պատկեցին ծնա Adidas։ Adidas պատկեցան։ Վայ ապրի հանողը։ Գնացին։ Ես դու պաշտի թողում։ Հա, դու պաշտի թողում։ Չավեր։ Մեկ։ Չգիտեմ, ստերից լավ գնացինք։ Adidas գինը 6։
Եկեք սենց։ Ռիսկայինա թե։ Չէ, սովորական Adidas-ը։ Եկեք սենց անենք, հարգելի ընկերներ։ Ես 10,000-ը տարա։ Ես ստեղ եմ ընկնում, պարտադիր, ուֆ, ինչ լավ է կարողացա չէ, դու գիտես։ Ինչ լավ է, ես չէի։ Երկուս։ Ես ստեղ եմ։ Աշխատավարձ։ Չեմ ստանում։ 6, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10։ Դու ունեք հնարավորություն կրկնապատկելու մասնակիցներից որևէ մեկի ձեր ընտրած անշարժույթի կամ բիզնեսի ամսական եկամուտը։ Պարտադիր է, որ դուք օգտվեք այս հիմնական բիզնես։ Հիմնական բիզնես։ Հիմնած բիզնես։ Հիմնած բիզնես։ Ո՞նց է ֆինանսիր։ Իսկ սկսանը։ Իսկ սկսանը վերցրել։ Լուրջ է, ասում, հիմնած բիզնես, լավ է։ Քանի որ ոչ կարոջա սա ասած դիշովի մանիպուլյացիա։ Բիզնեսները ի՞նչ մասին իրանք դիմենք հենց դեռ։ 1 2 3 4 5 չի չի ես դեռ ունեմ։ Չէ, չէ, դեռ ունեմ 7 5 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 Մեկ, երկու, երկ, չորս, հինգ, վեց էլ ստեղ գիտում աշխատավարձ, որը չեմ ստանում։ Ամեն անգամ չես զլանում ասես։ Ժողովուրդ, Pepsi-ին կրկնապատկվում եմ։ Ապես։ Ես քո համար, որ նոր չանել գործակը, չի հանել ես դեպս։ Էլի, ես հասկացա։ Ես հիմնած բիզնես արի կունեմ։ Բիզնես ընկերության բաժնի տոմսեր այս պայն արժեք 1 դոլար, գնել կարող եք մեն դուք վաճառը, որ 5000-ը տարվում եմ 5000-ը։ Վաճառը ինչքան է կարանում։ Մեկով։ Հա, չէ, չէ, չէ։ Չէ, չէ, չէ։ Սրա 100-ն էլ կա եւ 500-ն էլ կա, այնտեղ զոր հելա, դուս կծախես։ Հասկացա։ Ինչքան է։ Չի գումարում ես։ 50,000։ Ահա։ Քիչ։ Քիչ, քիչ։ Դու սпасում ես ասեմ 50 դոլար, հա, 1000-ը դու ինչ անում։ 50,000։ Արի ես քարտը ինձ տուր, ես հենց 500-ը հելնի, ծախեմ, քեզ փոխտամ։ Ինչքան կտա։ Նայ, հիմա process-ը մենք հաշվենք։ Այդ քարտը եթե ինձ տաս, ես 200,000-ն եմ ընդհանրեն։ Ասենք 100,000-ի եթե առնեմ, կլինի 2000, հա։ 200,000-ը 500,000-ը ծախեցի 2 միլիոն, այդ 2 միլիոն 200,000-ը 50,000 բաժնի։ Չէ, 2 միլիոն չի էլ։ Մենք 2000-ը 5-ով 1 միլիոն։ Այդ 1 միլիոնից 300,000-ը քոնա։ Չէ, դա 200,000-ը քոնա։ Չէ։ Դե կարա 50,000-ի ծննկացի քոնա մասը։ Pepsi-ը հետ։ Արի հոգ հանգստի ճանամար այդ քարտի միտով։ Պրոստե 50,000 դոլարով, ինչքան ես ընդտում առնես։ 2,000։ 2,000-ը դա թիվ չի ելնել, 2,000-ը դա 500-ը որ ծախես, ավելի 100,000 փողա տալ։ Էլի փողա։ Ուզում ասեմ, որ ինձ է տալի 200,000 ես ունեն ոչ 100։ Ու ոչ ընդան չես ծախսում։ Չէ՞ գմես միանշանակ շահավետ արա։ 250, ոչինչ ոչ քես։ 300 միլիոնից 300-ը նորմալ գիտա։ 300։ 300, 300։ Ես առաջ ժողովուրդ 3000 հատ։ Չէ, 3000 հատ։ 2000 ունեի, հիմա դարձա 150։ Հա, 50 դարձա, 150 գնաց, 50 դարձա։
Ումերն է։ Ինձ։ Ոսկե լիպերսն դուրս գա։ Բայց ես ունեցնեմ զիգեր, այո։ Ես երեք երեխա ունեմ, հարգելի ներս, բազմ ժամանակ մայր եմ։ Մայր։ Ահա կարծես որ չենք ստանա։ Մենք լավ բան հանի, օք։ Դավայ։ Adidas 50 dolar, biz vajabetsi riskayız. Yes, siz ne yapalım ki gitsin? Biz şuna atarımsın maitnik. Şuna atarım. Şuna atarım doğru. Bu baysa... 50 çe? Hayır. Hiç kalın mı ilk? 10 hazırım. Ne kadar? Abi bu hiç kalın mı ilk? 7 tane yüz. 6 hazır, 6 hazır. 6 hazır, Ես իմով կխաղաց։ Բարդ կներես։ Մեկ, երկու, երկ, չորս, հինգ, վեց։ Աշխատված երկ, չորսին, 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 Ահագին է փող ունի։ Ես ինքս Նայ, նա բիզնեսը շատ իրանք առաջացած է, շատ կարևոր է, բայց 300 բնականաչես կարող։ Ես նույնիսկ կողմն եմ, իրանք 600 աճի, ոչ թե ոչ թե 300, այդպես կողմն։ Խիապկո, որտեղ իրանք իրար հետ են, իրար հետ են համագործակցում։ Ես առաջարկում եմ մեկ էլ իրար հետ համագործակցեն։ Բիզնեսը իրար հետ համագործակցեն, բանկային։ Ամենավերջին գործակցին չեմ արի, քո հետ համագործակցության պայմանագիրը։ Ինքեն որ ես իրար հետ եմ համագործակցում, դա պատմության կեսն է, մյուս կեսը նա որ քո հետ եմ համագործակցում։ Չի քննարկել, քեզ քո հետ եմ համագործակցում։ Դերջես։ Ես ոչ մեկ չեմ։ Ռեսպեկտ չեմ։ Ժողովուրդ Adidas-ը կրճատվա 50-ը, ի՞նչ լավ է։ Ի՞նչ կան փողում է սա։ Խափում ես։ Հալ 40 դրամ։ Դե ո՞սա ճիշտ TV իմանաս։ Դու ի՞նչ կան ես, մարջան։ 630։ Ի՞նչ կան ես։ Ես 4։ Իցանում է։ 4։ Բիզնեսի 50 դոլարով 10 օկանան ծախեն 5000 բաժին։ Իսկ այն է։ Իսկ այն է։ Հա, շատ լավ։ Մենակ դա 10 օկանան ծախեն։ Պեպսին գերչան բաժնամասեր, այս բանը 40, ուստումա ոչ մեկ չի ուզում։ Այ ինքնով հենց նոր Pepsi risk-ը ին առավ։ Ահա, 40։ Պեպսի ամենաբարձրն է 10-ը, Pepsi-ն չի ներ։ 80 կա։ Չենս 10-ը չեմ ծախում։ Հա, դու 10-ը ես ծախում։ Բայց այդ քարտը շեջեմ, դեք որ չի հիշում, որ չի ծախում։ Չեսի բանը։ Հա, այդ քոյի չեմ, քոչում։ Բիզին 10 դոլար ժողովուրդ։ Բիզին 10 դոլար, ամենաբարձրը դա է, դա բիզի։ Բիզին ինչքան էր 50 էր 70 40 չէ բիզին չէ 70 Pepsi-ն էր Pepsi-ն էր 70 հա օքեյ Adidas-ն էր 70 Pepsi չէ Adidas-ը 50 չէ չէ Adidas-ը 70 ռիսկային ունի մի հատ հիմա ինչ կան նա 10-ով ռիսկային հա բայց լոգոներով ժողովուրդ 10-ով ահա 10000 դառնում օքեյ 3 1 2 3 ֆայնալի Pepsi-ն գերչան բաժը դու բոլոր մասնակիցների բաժին կրճատվում է 50%-ով ասելուս վրա։ Ունի։ Pepsi չունես։ Ես ունեմ։ Էդի արկղը, էդի բաժը դամ չի։ Դրա վրա շատ չի ազդում։ Լավ, աշխատավարձ։ Աշխատավարձ շատ լավ։ Աշխատավարձ։ Ուրա մեր արևն է դից բացվեր։ 1 2 3 4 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 Բիզի եմը դժվում է։ Պեպսի կրկնապատկի։ Օրինակ։ Արի Պեպսի կրկնապատկի։ Էլի չին 30-ով դարաս վաճառես։ Էլի չին 30-ով 5000 հատ։ Ունի։ 50000 հատ, չէ՞։ Շատ լավ։ Արի վաճառ։ Շնորհակալ։ 3, 1, 2, 3. Ֆրանսիս քիչպես։ Վճարի 30000, ես ասեցի հնարավորություն ամբողջ ընթացքում մեկ անգամ զուգահեռ օգտվել բոլոր խաղացողների քաշած անշարժ գույքին, միանշանակ այո։
Չեմ էլ առաջարկում որ ալցեի դրել։ Չէ, ոնց է որոշվում կանգնացնում։ 5, 1, 2, 3, 4, 5. Բիզի, բիզի 32 դոլար։ Ինչքան է քո բիզին։ 20000 դատարան։ Ու։ Բախոցախում ես։ Հա։ Շտապե։ Ոնց կուզես։ Ես մտածում եմ որ վաճառեմ, թե չէ։ Okay. Ինչ էիք ցած ժողովրդի։ 5. Ես իրական կրեմ, ոնց չեմ ասում, ես քո համար եմ իմ լավությունը, 2500 պասիվ եկամ ու մտածեցի։ Ես ասացի, եթե կանխա վճարով ես առնեմ։ Այդ ոնց է, 50000 հիմա տալիս եմ։ Մնացածը պետք է ինչ-որ բանի տաս։ Այդ 400, բայց ես կարող եմ եկի չտված դուրս գամ։ Չէ, մինչև սա չեմ կարողացա։ 2500 պասիվ տաս ու ճիշտ միջանցային հատը 50000-ներ, թող ինչ-որ տեղի։ Բայց խաղի համար բյուջեի միջանցնային չեն։ Խաղում եմ միջանցնային 150, թե չես մարդ։ Ոչ մեկի, այդ ինքը մենակ օգտագործի։ Անմաստ։ Տարուց չէ։ Անիմաստ չի։ 2500 պասի եկամուտ, ինքը հեսա քարերն է բրծել, ա։ Քարերը բրծել, ա, հեսա գալու է 2 հատ այն բաներ առնես, լավ բան քեզ առաջում։ Չի կարող։ Սա ամենալավ քարը։ 2500 պասի եկամուտ ուրիշ տա, ուրիշին տաս, եթե դու կարաս, հեսա քարերը նորից վերնումա, բաներ, սա բրծել է։ Լսի, ինքը ուղակի, ինքը ուղակի, այս բանին քեզ ահավոր թ նա որտեղ դու քո ամբողջ փողը տալու ես, հետո ես ամբողջ կանխավճարով քարերն են ներել, այսա մագնետոնսիլը ելնում է պասիվ եկա բանն է, ամբողջ բարդ նստելու ակո վզին, պրոստ նստելու ակո վզին, ինքն է այն անունը համար, որ ես պրոստ իրեն կանգուն չեմ, որտեղ ինքը արդեն դուրս է գալի մեջ շուժան, ես չեմ հասցնում։ Բայց ինքն էլ է կարաստած։ Գնացի։ Ես։ Չխաղացի։ 4, 1, 2, 3, 4 դու ունես Pepsi-ն, նա քանոր ես քաշում Pepsi կարելի չի հասկանալ։ 14 դոլար։ Հա։ Գնելը սա, դες քանոր Pepsi-ն քաշում։ 2։ Ինչքան փողը դա։ 640000։ Դու քանի միլիոն։ Քոնը քանի միլիոն։ 2։ Բիզի ընկերություն 18 դոլար։ Մեկ։ 7։ Մեկ, երկու, երեք, չորս, հինգ, վեց։ Ես 5000 տալիս ես, եթե զարսկցում ենք 5-4 մի հայս, պասիվ եկամուտով 10-ով ավելանում է, եթե չէ, չէ։ Փորձնելիքը 100000-ն է, շահելիքը 10% ավել եկամուտով։ Ինչքան փողն էր։ 276։ Ու աշխատավարձն էլ անցա, այսինքն եթե դրան են պլյուս 96, 372։ Նա ռիսկան ես։ 10000 ու վсё։ Դամոց է կարոջ։ Դամոց։ Երկու։ Այս 60000 տալիս է։ Ինչքան է 10-ը։ 60000 տալիս է, 60000 տասը։ Այդ ինչա։ Այս 10000 տալիս է, 9000 բերեմ։ Մենք դու ես ինձ հետ եկա։ Ահա։ Օկեյ, լավ է, դի կարող ենք։ Արդյոք հա 10000 դուք եք ուզում անջան 4 1 2 3 աշխատավարձ չէ ժողովուրդ դուք մի վարկան հնում եք մի վարկան չկցես էլի 437 մի վարկյան 4-ը 5-ը 110-ը Պես դու պասիվ եկամուտը տանցիր, ես քիչ ես գնի։ Մի վարկյան, մի վարկյան։ Ինքը ոչ չի կրել։ Մի վարկյան, 150։ Այդքան կրոպ ֆրած, ոչ չի լինի կրել երկրորդ տեղով։ Հա, լավ, օքեյ, ահա։ Բայց մի օքե դու ոնց քիչ ես գնի։ Նորը դու զե պասիվս։ Ոնց ես դու դրել 110000-ը 111-ը։ Հենց նորը դու զե 111000-ը։ Հենց դու չի ինչ եմ առել, 10-ը, այսի եմ առել։ Ուրա, այսի եմ առել նորը դու զե։ Այս կրոպի մեջ նորը դու զե։ Ես որ դուք ձերով բերի դրիս տեղ այդ եմ առել։ Միջով չի դուզը։ Միջով 106000, 101000, ինձ 106000 դրամի բաներ անում եք ցելա։ Չէ, սպասի, ես ուրեմն ժողովուրդ տալիս եմ
տալիս եմ իմ գումարի 10%-ը, որ 3 շրջան 2000 ավ խոմ։ Այսինքն 437000-ից 44000-ը տալիս եմ։ 44 4 աշխատ հա չեմ ստանում աշխատավարձ։ Սակ դա կոնն է։ Քո բասը ինչքան է։ Իմ բասիկը 45։ Չէ, բասը, բասը։ Էս 75։ Ինչ փոքր դիզես։ Քո ինչքան է։ 100։ Ինչքան դիզես։ 104։ Մի հոր կա։ Ինչ կարաս դու ճամփին առաս։ Փողը ինչքան է։ 367։ Հա ես լանսեմ դու խաղալու եք։ Չէ, ոսա խաղալու։ Չէ խաղալու, չէ լանսեմ։ Չէ։ Դեռ չեմ ուշ մնացել։ Իմաստը Ստեփանն է, դուսակը։ Չէ, եթե խաղալու ծննեին հանկարծ 3/4-ի համար, ես էդի կառնեի, որ ինքը պայքարեր։ Նա։ Ես մեկ մեկ եկսեմ, չէ, մեկ եկսեմ։ Ես մեկ եկսեմ։ Ես մեկ եկսեմ։ Ես Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Շատ լավ։